Նախքին ումնդրություն կատարելուց հետո քվեաթերթիկը ծալում է իր զետեղում ծրարի և տուփի մեջ։ Այժմ քվեաթերթիկը չպետք է ծալվի, քանի որ ձայնահաշվից սարքում քվեաթերթիկը զետեղվում է ճիշտ և ծալելու դեպքում սարքը չի ընդունի քվեաթերթիկը։ Ընդրություն կատարելուց հետո շուրջ դուրս քվեաթերթիկը և զետեղ իր հատուկ շրջանակ ձրարում այնպես, որ չերևան ընտրական սուբյեկտները։ Քվեաթերթիկը զետեղ իր ձայնահաշվիչ սարքի մեջ օգտագործելով շրջանակ ծրարը։ Թույլ պահեք շրջանակ ծրարը, որպեսզի սարքը հեշտությամբ ընդունի քվեաթերթիկը։ Հիշիր, քվեաթերթիկը չծալես զետեղ իր շրջանակ ծրարում և այնուհետև զետեղ իր սարքի մեջ։ ԿՀ ընդրություններ ընդհանուր գործ է։